Mercedes-ի tuning-ովս զբաղվող լուրջ ընկերությունները հիմնականում գերմանական ծագում ունեն եւ անառարկելի հեղինակություն ավտոմոբիլային աշխարհում։ Մի քանի հադուկենտ ընկերություններ, սակայն, ոչ գերմանական ծագմամբ կարողացել են այս ասպարեզում լուրջ հաջողությունների հասնել եւ նույն հարթության վրա հաստատվել գերմանական tuning-ային հանրահայտ ընկերությունների կողքին։ Այդպիսի հեղինակավոր եւ պրոֆեսիոնալ ընկերությունը շվեցարական Fab Design ընկերությունը, որը ավանդական կերպով իր աշխատանքները ցուցադրում է Ժնևի միջազգային ավտոսալոնում։ Սա համեմատաբար նոր ընկերություն է, ստեղծված 1997 թվականին Roland Riesenegg-ի կողմից, սակայն իր տասնամյա պատմության ընթացքում կարողացել է հարգանքի արժանանալ ավտոսիրող հասարակության եւ մասնագետների կողմից։ Fab Design-ի կողմից tuning-ի ենթարկված Mercedes-ները մշտապես աչքի են ընկել արտահայտիչ դիզայնով, որտեղ հիմնական շեշտը դրվել է աերոդինամիկ դետալների առատ օգտագործման վրա։ Ահա Fab Design-ի նոր աշխատանքը Mercedes CL600 կուպեի բազայի վրա ցուցադրված 2007 թվականի Ժնևյան ավտոսալոնում։ Ավատարին իր նշանաբանին, որը թարգմանվում է որպես «բավականը երբեք բավական չէ», Fab Design-ը ներկայացնում է իր նոր էֆեկտիվ ձևավորումը Mercedes-ի թանկարժեք եւ պատկառելի կուպեի համար։ Ժնևում ներկայացված նոր աերոդինամիկ փաթեթը կոչվում է «wide body», այսինքն լայնացված թափ։ Աերոդինամիկ նոր փաթեթն իր մեջ ներառում է թափքի առանձին դետալների ռադիկալ փոփոխություն։ Արջևի բամպերը ստացել է բոլորովին նոր գծագրություն՝ շարժիչի եւ արգելակների հովացման համար նախատեսված ընդգծված օթանցքերով։ Արջևի թևերը դոնոր մեքենայի համեմատությամբ նկատելու են փակվել են։ Անվակամարների ետևում առաջացել են էֆեկտիվ ճեղքեր։ Ետևի թևերը նույնպես լայնացվել են, անվակամարների վրա առաջացել են ուռուցիկ գոգավորություններ, որոնք արջևի ուռած թևերի հետ մեկտեղ մեքենային հաղորդել են հզորության և ագրեսիայի թարմ լիցք, սակայն այնքան, որպեսզի չխաթարվի Mercedes-ի էլեգանտ կուպեի դիզայնը և մեքենան չնմանվի ամերիկյան մկանային մեքենաներին։ Ետևի բամպերը նույնպես լուրջ փոփոխության է ենթարկվել, որի մեջ տեղակայվել են խլացուցիչի ուղահայաց օվալազև 4 խողովակները, իսկ բեռնախցիկի կափարիչին հայտնվել է փոքրիկ հակաթև։ Մեքենայի ագրեսիվ դիզայնը լրացնում են գեղեցիկ գծագրության 20 դյումանոց ահռելի անիվները, առջևում 255-30, իսկ ետևում 305-25 չափսի ցածրապրոֆիլ անվադողերով։ Մեքենայի սալոնում ամեն ինչ պատվել է կատնագույն և դեղնավուն կաշվով, ընդ որում դեղին կաշին այնպես է մշակված, որ թողնում է կոկորդիլոսի կաշվի տպավորություն։ Տպավորիչ է նաև շարժիչի հզորությունը։ 12.6 լիտր աշխատանքային ծավալով կրկնակի տուրբոներմղիչներով 500 ձիաուժանոց ստանդարտ շարժիչը հզորացվել է մինչև 650 ձիաուժի, իսկ պտտող մոմենտը հասցվել է 1120 նյուտոնմետրի։ Հիմա մեքենան 100 կմ/ժ արագությանը հասնում է ընդամենը 4.2 վայրկյանում, ստանդարտ 4.7-ի փոխարեն, իսկ առավելագույն արագությունը հասնում է 320 կմ/ժ-ին։ Չնայած Fab Design-ում չեն հաղորդում tuning-ի ենթարկված մեքենայի գինը, կարելի է եզրակացնել, որ այն մեքենայի նախնական գնին կավելացնի ևս մի 100,000 եվրո, որը սակայն արգելք չի կարող հանդիսանալ ապահոված այն գնորդների համար, որոնք ցանկանում են երթևեկել մի քանի տասնյակ օրինակով պատրաստված մեքենայով։